տեղեկատվության ազատության այն չափանիշները, որոնք որ մենք ենք ընտրել, հա հիմնականում պրոակտիվ տեղեկատվության տրամադրում, տեղեկատվության մատչելիություն, սահմանափակումներ, վերահսկող մարմնի առկայություն կամ բացակայություն։ Մենք 3 երկրներում 30-ից ավել պետական կառույցների հարցումներ ենք արել, նրանց ստուգելու, թե նրանք որքանով են արձագանքում տեղեկատվության վերաբերյալ հարցումներին։ Եթե Հայաստանում տեղեկատվության մատչելիությանը վերաբերող օրենսդրությունը գործում է 2003 թվականից, Ադրբեջանում 2005-ից, ապա Վրաստանում օրենսդրորեն դաշտը վերահսկվում է դեռևս 99 թվականից, սակայն տեղեկատվության ազատության մասին առանձին օրենք մենք չունենք։ Հայաստանում եւ Ադրբեջանում օրենքով է սահմանված այն տեղեկատվության ցանկը, որ կարելի է տրամադրել սեփական նախաձեռնությամբ, իսկ Վրաստանում այդ ցանկը դեռ կազմվում է։